Գեղարքունիքի մարզում գտնվող ԵԿՄ Պատանի երկրապահ ուսումնամարզական ճամբարում հուլիսի 17-ին տեղի ունեցավ բացման հանդիսավոր արարողություն։ Երկրապահ կամավորականների միության վարչության նախագահի գլխավորությամբ միջոցառման են ներկայ էին Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարը, ազգային ժողովի պատգամավորներ, կառավարության անդամներ, գեներալներ, սպաներ, մարզպետներ, քաղաքապետներ, ԵԿՄ վարչության անդամներ, մարզխորհրդի և տարածքային բաժանմունքների նախագահներ, հյուրեր, բարերարներ, պատանիների ծնողներ։ Մինչ միջոցառման պաշտոնական մասի մեկնարկը ներկաները ծաղիկներ խոնարհեցին ճամբարում տեղադրված խաչքարի առջև։ Ապա մեկնարկեց միջոցառման հանդիսավոր հատվածը։ Ողջույն պատանի երկրապային։ Ողջույն պարոն գեներալ։ Շնորհավորում եմ մարզավարի ճամբարի բացմանը։ Ուրա, ուրա, ուրա։ Մենք երկրապահ ճամբարով ենք Հայաստան։ Մենք շնորհավորում ենք Հայաստան։ Մենք ուժեղ ենք հասարակական ինժեներ։ Ինչքան են բարձրանալու Ներկաներին ողջունեց եւ աղոթքի խոսք ասաց Տեր Տարոն Քահանան։ Նրանք Քրիստոսի նման վարվեցին, իրենց կյանքը դրեցին մնացյալի փրկության համար։ Մեր եղբայրների գործը անմահ է, Տերը թող փառավորի իրենց։ Աղոթենք նաեւ նրանց մայրերի ընտանիքների համար, Տերը թող զորացնի բոլորին։ Այդ ոգին, այդ հզորության ոգին այսօր մեր վրա է։ Այդ զավակները մեր մեջ էին ծնվել, նրանք հայորդիներ էին։ Եվ այսօր այստեղ այս ճամբարը, որ կազմակերպվել է, այս հերոս մեր զավակները, որ կանգնած են մեր առջև, հերոսական հոգով լցված, ևս վաղվա երկիրը պահողներն են։ Բացման հանդիսավոր արարողության ժամանակ ողջույնի խոսքով հանդես եկավ ԵԿՄ վարչության նախագահ Սասուն Միքայելյանը։ Հայաստանի Հանրապետության հարգարժան Պաշտպանության նախարար, հարգարժան մարզպետներ, օրինակ գեներալներ, սպաներ, սիրելի մայրեր, քույրեր, մենք այսօր պետք է հպարտ լինենք, որ մենք այստեղ ենք, որովհետև այս կառույցը, որը ձևավորել է սպորապետ Վազգեն Սարգսյանը 24 տարի առաջ, հիմք դարձավ մեր ապագա բանակին և մինչև այսօր մեր բանակի ստեղծման օրվանից մինչև այսօր մենք կողք կողքի բանակի հետ միասին քայլում ենք։ Երասերունդ երկրապան չի ծերանում, դա մի կարույց է, քանի որ կաք դուք սիրելի պատանիներ, այսօր օրերի համալրվում են մեր շարքերը պատանի և երիտասարդ երկրապաներով, և վստահ ասում եմ, մեր պատանի սաները մեր և մեր պետության արժանի հետնորդներն են դառնալու։ Եվ հետայացկեցնելով մեր պատմությանը, մենք համոզված ենք, որ մեր հայրենիքի սահմանները անարիք պահելու համար մեր երեխաները այս տարիքից պետք է իմանան իրենք որտեղից են եկել և ուր պիտի գնան։ Միշտ լինեք պատրաստ դառնալ թշնամու հակահարված տալու, սիրելի պատաններ, դաժան է, դժվար է, որ այդ տարիքում նման բան ենք ուսանում ձեզ, բայց դա մեր ազգի պատմությունն ու ճակատագիրն է, մենք մեր աշխարհագրական գիրքով դատապարտված ենք, որ միշտ պատրաստ ենք, որտեղ մենք շրջապատված ենք մեր թշնամիներով։ Կրվում են բանակները, ժողովուրդները, հաղթում են նահատակները, մեր նահատակները այսօր հաղթել են պատերազմի ավարտը չտեսնելու։ Եմ մենք պարտավոր ենք ամեն մեկս մեր բաժին բերը վերցնելու, և պարտավոր ենք համախմբվելու, և այն երազանքը, այն իրականությունը, այն որ չտեսան այս աշխարհում մեր նահատակված եղբայրները, մենք պետք է կարողանանք գործել հասնենք ավարտին։ Եվ ես միշտ ասել եմ հորսում կրկնել, որտեղ որ եկան մեր եղբայրները, դրանք սրբավայր են մեզ համար։ Չգիտեմ, քաղաքական իրավիճակը ինչ ձև կընթանա, բայց ես ասում եմ,
մենք պարտավոր ենք նորից վերադառնալու մեր սրբավայրերը։ Երկրորդ հազարամյակի սկզբին չեղա մեկը համախմբել և տեղի ունեցավ այդ դաժան առավիրքը։ Միլիոն կես ժողովուրդ սերի քաշվեց աշխարհի ձեռքով և դարավերջին երկրորդ հազարամյակի վերջին գտնվեց այդ մարդը, դասպարապետ Վազգեն Սարգսյանն էր, որ կարողացավ համախմբել մեզ բոլորիս ջոկատները և մենք չունենալով բանակ, տարանք հաղթանակ և երկրապահի հիմնավորած ձևավորվեց բանակը։ Փառք ու պատիվ սպարապետին, փառք ու պատիվ մեր նահատակներին, փառք ու պատիվ ձեզ, իմ մարդական ընկերներ, իմ խոնարհումը ձեր բոլորին, և մենք չափան ենք դեր գնալու, մենք փառք ունենք տալու, ոչ թե մեր, այլ մեր ընկած նահատակած եղբայրների հոգիների առաջ։ Շնորհակալություն։